Ֆաշիստական, նացիոնալիստական, սվաստիկային նմանվող ձևկապներ, ժեստեր ու ելույթներ, որոնցով կոչի արվում Հայաստանը վերածել պետության բացառապես հայերի համար. Սրան զուգահեռ որոշ օտարերկրյա լրագրողների բացահայտ հակահնդկական հայտարարություններ, որոնք հանգեցրին հայ հասարակության մեջ որոշակի տալաձայնությունների. Երկու միջադեպեր, որոնք առաջին հայացքից իրար հետ կապ չունեին, բայց խորքային իմաստով փոխկապակցված էին, ինչն էլ կասկածի առիթ տվեց. Նախ հունվարի 1-ին ազգային հերոսներ Դերի Ծննդյան օրը մի խումբ երիտասարդներ կոնկրետ խորհրդանիշներ ու կոչերով դուրս եկան քաղաքի կենտրոն, եղան Նժդեհի արձանի մոտ, ապա բացահայտ նացիոնալիստական հայտարարություններ անելով, ծայրահեղական գուցե ու ժեստեր ցուցադրելով, քայլեցին մայրաքաղաքի կենտրոնական փողոցներով. Հայաստանը հայերի համար այս է սույն երիտասարդների կոչը, բայց թե որքանով էր ամենը փոխկապակցված Նժդեհի հետ, դա տեղի ընկել է. Իրավապահ մարմինների կողմից որևէ արձագանք չեղավ, միջդեռ ծայրահեղականության, ռասայական խտրականության վերաբերյալ քրեական օրենսգրքում հստակ արձանագրում կա։ Պեսակցության իրականացածների հանրային բաց ռեսուրսներում կարելի է գտնել նաև հնդիկ ժողովրդին վերաբերող խտրական հոդվածներ և այլ նյութեր, որոնք բացահայտ խախտում են մի շարք իրավունքներ։ Ցեղակնության անվան տակ ակնհայտ ռասիստական կոչեր անող ազգային ներկայացող, բայց իրականում ազգայնական դրսևորումներ ունեցող այս խմբի գործողություններին գրեթե զուգահեռ համացանցում հայտնվեց ռուսական ՏԱՍ և ՌԲԿ լրատվամիջոցների թղթակից Ալեքսանդր Պատրինի գրառումն այն մասին, թե ինչպես են հնդիկները Երևանում տոնում Նոր տարին և թե որքան բացասական առումով զարմանալի էր վերջինիս համար այդքան հնդիկ տեսնել ամանորի գիշերը Երևանի կենտրոնում։ Ավելին, ինքը գնահատականներ էր շնչեցնում հնդիկների հասցեին, պնդելով, թե վերջիններս այնքան ազատ էին իրենց սպահում, կարծես նշում էին ոչ թե Նոր տարին, այլ Հայաստանի միացումը Հնդկաստանին, ու սա ևս դարձավ համացանցում բուրն քննարկման առարկա։ Տարօրինակն այն էր, որ այս երկու միջադեպերը, այսպես կոչված ցեղակրոնների, իսկ իրականում ազնիվ լինենք, ցեղակրոնությունը շատ կարևոր ուղղություն է, որի հավատավորներ և հետևորդներ կան, ծայրահեղականների ես դեպքում գուցե, իսկ իրականում և մյուս կողմից Պատրինի Facebook-ում արված գրառումներ ունեն մի ընդհանուր թիրախ հնդիկները Հայաստանում, շատ պատահականորեն զուգատիպել էր կարծես, կամ շատ հստակ պլանավորված էր։ Մի խումբը վանկարկում էր միշտ հայ ու Հայաստանը հայերին, իսկ մյուսը, այդ լրագրողը պնդում էր, թե Հայաստանի Հանրապետությունը ըստ էության դառնում է հնդկական միգաղութ, որտեղ այստեղ հնդիկները շատ են։ Ինչու և ինչպես է հնարավոր այսպիսի զուգատիպություն։ Ի դեպ, հայ ազգայինականների հակցան ու կրկին ազգայինականությունն էլ որոշ դեպքերում կարելի է դիտարկել դրական առումով, բայց սա արդեն ծայրահեղականություն էր, կամ ծայրահեղականության էր նման ոչ թե ազգայինականության։ Այս ակցիան բուրն արձագանք գտավ նաև ռուսական ու ադրբեջանական կարողջական ռեսուրսներում մնաց Նժդեհի արձանի մոտ ժեստեր իրականացնելը, կոնկրետ սիմվոլիկայով քաղաքում շրջելը, որոշ այսպես կոչված ազգությամբ հայ, բայց պրոռուսական դիրքորոշումներով բլոգերներ էլ հանկարծ հայտնվեցին և այս փոքրատիվ մարդկանց վերածեցին մի մեծ շարժման, նշելով, թե Հայաստանը ահա գնում է Ուկրաինայի ճանապարհով ու նաև ակնարկելով, թե վաղ թե ուշ կարծես Հայաստանին ևս պետք է լինել ու դենացիֆիկացնել, դե որտեղ Հայաստանում այսպիսի ուժեր են ծայրառում։ Ադրբեջանցիներն էլ ակտիվորեն շարժանարեցին թեզերը, թե տեսեք, հայերն իրականում նացիստ են, քանի որ ունեն կամ նացիոնալիստ, ինչպես կցանկանաք, ծայրահեղական, ազգայինական, որոնք ունեն Նժդեհ և Հիտլերի ողջույնն են հավում Երևանի կենտրոնում։ Սրանք ծրագրավորված ու փոխկապակցված իրադարձություններ էին դատակինքները, սակայն այն, որ սա արձագան գտավ թեշնամական լրատվամիջոցներում, սա էլ է փաստ։ Սակայն կարիք կա առանձնակի կանգնել հենց հնդիկների նկատմամբ սերմավող ապելության հանգամանքի վրա, այն էլ օտարազգի մի լրագրողի կողմից։ Հայաստան-Հնդկաստան կապերն ակտիվ զարգանում են, ինչպես հետևում ենք։ Հայաստանը Հնդկաստանից գնում է տարաբնույթ զինատեսակներ, այդ թվում հեռահար ռեակտիվ միջոցներ ու հոփ համակարգերը, ըստ էության զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության հիմնական մատակարարի Ռուսաստանի Դաշնության տեղը։ Հնդկաստանը փորձում է զբաղեցնել Ռուսաստանի տեղը։ Սա տրամաբանական է, չի կարող դուր գալ մեր ռուսդաշնակիցներին, որոնց աչքի առաջ Հնդկաստանը հայտ է ներկայացնում Հայաստանի հետ տարածաշրջանում ռազմավարական գործընկերության ծավալման մասում, ու հնդկական զենքը աչք է ծակում, քանի որ թույլ է տալիս Հայաստանի Հանրապետությանը ապահովել զինամթերքի ինքնաբավությունը, կամ չգիտեմ, ինքնապաշտպանության ինքնաբավությունը, Կրեմլից անկախ ռեսուրսներից ու դրա վրա հենվելով, և իհարկե դրա վրա հենվելով էլ կայացնելով ինքնիշխան որոշումներ, կաշկանդված չլինելով Մոսկվայի ցանկություններից, ու մենք ականատեսն ենք լինում Հայաստանում հնդկական համայնքի նսեմացման
Varșavi. Ուղղակի հիշեցնեմ, որ հնդկական համայնքն է այն հերոսներից մեկը, որ ապահովում է Նյու Դելի և Երևանի երաշխավորված գործընկերությունը, ինչպես Ֆրանսիայի պարագայում այդ երկրում բնակվող հայկական սփյուռքն է դառնում Ֆրանս-հայկական հարաբերությունների լոկոմոտիվ։ Իդեպ հիշեցնեմ, որ նույն հաջողությամբ 2020 թվականի պատերազմից հետո որոշ այդվում նաև Հայաստանում գործող քաղաքական ու հասարակական շրջանակներ բողոքի ակցիաներ էին անցկացնում հենց Ֆրանսիայի դեսպանատան դիմաց, ֆրանսիացիների սպանջելով ինչ-ինչ լուծումներ։ Ճիշտ այն պահին, երբ միևնույն ժամանակ հակաֆրանսական քարոշիցուն են ընթանում Ադրբեջանում ու Ռուսաստանում։ Սա եւս առիթ է կարծելու, որ իրադարձությունները կառավարվում են մեկ կենտրոնից կոնկրետ նպատակով։ Վերադառնալով հնդկական թեմային, որևէ պարագայում հնդիկների իրավունքների կամ նրանց արժանապատվության ոտնահարումները կարող են Հայաստանի համար ունենալ շատ բացասական հետևանքներ, քանի որ ինչ որ պահի հնդկական կողմը կարող է ուղղակի հրաժարվել վաճառել Հայաստանին զենք, հղում անելով հնդիկ համայնքի իրավունքների խախտմանը Հայաստանում։ Եվ ուրեմն դատեք ինքներդ, ում ջրաղացին են ջուր լցնում ռուս լրագրողի և Հայաստանում ստեղծված այսպես կոչված շարժումները, որոնք ազգայինի անվան տակ զբաղված են իրականում ծայրահեղական գործունեությամբ, բացի այդ ֆաշիստական կամ նացիոնալիստական գործունեությամբ, ուղղակի թիրախավորելով հենց հնդիկներին։ Վերջում, որպես ավելում, Հայաստանի Հանրապետությունում ըստ պաշտոնատար անձանց ընդունների 30,000-ից ավել հնդիկ չկա, ինչը Հայաստանի Հանրապետության մշտական բնակչության 1-1.5%-ն է։ Ինչդեռ կա շուրջ 100,000 Ռուսաստանի դաշնության քաղաքացի, այդ թվում մեծ թվով ազգությամբ ռուսներ։ Դատողությունները ձեզ։